Բարև ձեզ, ժողովուրդ, էս երկու օր ես ահագին խառն եմ, դրա համար վիդեոներ չեմ տեղադրում։ Հիմա մի քիչ ազատ ժամանակ ունեի, ասի մի քիչ կապի դուրս գամ։ Այսօր մտածում եմ, որ շրջապատումս լիքը մարդիկ կան, որ այն որ տարիներն անցնում են, ես մեծանում եմ, մտածելակերպս է փոխվում, չգիտեմ, բնավորությունս է փոխվում, ինչ որ ձև ավելի ուզում եմ հանգիստ միջավայր, ավելի ուզում եմ, չգիտեմ, այն որ երիտասարդ ժամանակ ավելի ոնց է, ակտիվություն, աշխուժություն, աղմուկ, ձեն, չգիտեմ, ինչ խոսակցություններ եւ այլն։ Հիմա մի քիչ ավելի, հենց ասում եմ երիտասարդ, ոնց որ ռեզկի ծերացանք։ Մի խոսքով, հիմա մի քիչ ավելի հակառակ իրավիճակն է, հավանաբար նաև պայմանավորված է նրանով, որ երկու փոքր երեխա ունեմ, այն որ իրանց աղմուկը ինձ լրիվ հերիք է անում։ Բայց նկատել եմ, որ բոլորը չի, որ այդպես են, այսինքն մարդիկ կան, որ ընդհակառակը, այն երեխա վաղ, մի քիչ ավելի պատանեկան տարիքում եւ այլն, ավելի երիտասարդ տարիքում, իրանք այն վաղ են ավելի նենց հանգիստ, ավելի հավասարակշռված, ավելի այդ խոսակցություններից հեռու բան, այդ վիճակն ա եղել, հիմա ինչքան մեծանում են, ընդհակառակը։ Մտածում եմ, ասում եմ, կարող է, պարապությունից է, զբաղմունք չկա, դրանից է։ Երևի։ Օրինակ, ես ազատ ժամանակ չեմ ունենում առանձնապես, որ մի հատ էլ, չգիտեմ, ինչ-որ ինտրիգների մեջ մտնեմ, ինտրիգներ պահեմ, ինչ-որ խոսակցությունների խառնվեմ կամ խոսակցություններ ստեղծեմ առավել ևս։ Ասում եմ, երեխեքս ինձ զբաղացնում են երևի, պլյուս աշխատանք, մի խոսքով, դե օնլայն է, բայց ինչևէ, էլի ժամանակ է պահանջում, ժամանակ է զբաղեցնում, էն էլ ահագին։ Մտածում եմ, ասում եմ, ամեն մեկը որ մի հատ գործ ունենա, իր համար զբաղվի, ուրիշների կյանքին համ քիչ կխառնվի, համ մի քիչ-քիչ կբամբասեմ։